Միավորը անհասկանալի իմ համար, այսինքն սկսման օրից հայտնի էր, որ դա Ռոբերտ Քոչարյանի պրոյեկտն է, և հենց Ռոբերտ Քոչարյանն է այդ ամբողջի հետևում կանգնած մարդը, այս վերջին ժամանակ տեղի ունեցածը դա ավելի ցայտուն ցույց տվավ, որ մեդը այդ Զարուկյանի շատ լավ կարողացավ օգտագործել և փչացնել, հա, այսինքն մի քառով երկու թուր չխփեցին. Օգտագործել, որտեղ իր խելքը այդքան չէր հասնում, որ այս խաղի մեջ էր մտնում, ու անհասկանալի, որ ես այդ մարդահրավերը վերցնում եմ, ոնց ես վերցնում մարդահրավեր, եւ որ Հայաստանում դեռ չծնված երեխան գիտի, քո մոտ այդ գուդակված փողը ինչպես է գուդակվել, չէ՞։ Այսինքն ամբողջ ազգագնացության հասանելիքը համարում եք օլիգարխի մոտ հայտնվելը, դա հենց այդպես չի։ Ես իրեն գործարարական պատմությունը լավ գիտեմ, երկու անգամ ինքս եմ առնչվել այդ ընթացքում, ես այդ Արարատ կինո կոմբինատի ծերբերման ժամանակակազմում, դեսել եմ մի ամբողջ պետական ապարատ Քոչարյան Ռոբերտով ոնց է Սպիրկայի ներդրողներին ճնշում, որ հա իրենք այսպես ասած լքեն և գնան, և այդ մարդիկ լքեցին և գնացին Հայաստան, հիմա տուրիստալ չեն գալիս։ Արարատ կինո կոմբինատի 7 Սպիրկայի բաները սեփականատերերի ներգաղթիչն եմ անցկացրել 4 տարի ինքս, դա համար մանրամասն գիտեմ, Գագիկյան, այդ Զարուկյան դեր, գոչվածը Իրանից ինչ է ներկայացնում ընդհանրապես։ Ուրեմն մի դեղ, որտեղ չի գա քաղաքապար, չի կարող լինի քաղաքական ինչ-որ միավոր։ Հայաստանում հանրապետական կուսակցությունը ևս Գարեգին Նշտեի անունը դալով հանդերձ հայտարարում է ռեսպուբլիկան, և նաև Գարեգին Նշտեին, այսինքն ամոթ է, բայց այդպես է հիմա ընդալվում։ Աշոտ Նավասարդյանից հետո թաթարեց այդ կազմակերպությունը ինչ-որ քաղաքական միավոր լինել, դա իմ տեսակետում բնականաբար։ Հիմա ընդդիմություն, ընդդիմադիր հորժորջել Գագիկ Զարուկյանին, դա անհեթեթության քաղաքատնագետն է։ Ես չեմ կարողանում հասկանալ մարդկանց, կամ իրենք ամնացունակ են, կամ իրենք ամնացունակի դեր են։ Մի քանի անգամ ասեցի ես, Գագիկ Զարուկյանին մի հատ պատկերացրեք Գերմանիա, Ֆրանսիա, Անգլիա, մի դեղ էլի, որտեղից գալիս եմ ես, այդ մարդը այդտեղ չի կարող ոչ մի դեղ լինել։ Այդ Ֆրանսիա չի, ոչ էլ Անգլիան։ Այդ Հայաստանում է, որ ինքը էսենց խաղերը կարողանում դալ ինչ-որ գուսակցության մեջ, երկրորդ ու այլն։ Ասեցի ես ցեզի, հա, գրին են բանի շուրջ էր, երբ որ արդեն այդ բանը սկսվեց, շատ հանկիստ իրենք ուզում էին ընդառաջ համագարկից այսպես ասած փճացնելով էլի դուրս հանել, և վիրավորելով և նսեմացնելով արեցին այդ բանը, որը հարիր է իշխանություններին, նրանք միայն այդ ցևը գիտեն, այլ իրոք քաղաքագիր ցև չգիտեն, որ կարողանան անել, բայց ես ինքս հայտարարել եմ հենց այստեղ ձեր մոտ ամիսներ առաջ, որ եթե ինքը Զարուկյան Գագիկը իր կյանքի մի ռոբեն ընդդիմադիր դառնա, միայն մեկ անգամ իր կյանքի մեջ, այդ ընդդիմադիր դառնալու մի ռոբեին հետևող առաջին ժամում ինքը բոմժ կդառնա, այսինքն իրեն գունեզրկեն մինչև վերջին բանը, իրեն շաբիկ չի մնա հապնելու, դա բոլորի կինեն, իշխանությունը լավակույնս կիլի, այսինքն ունենալով նման իրավիճակ, այսենց դու խով մեջտեղ կալը դրան, նշանակում էր ին իրեն մեր ինչ-որ թրթում է այս կայլին, ու ինքը չի հասկացավ այդ թրթված կայլը, որ մտավ այս խաղի մեջ, և օրեր չտվեց էլի դուրս գալը, դա էլ ցույց է տալիս, որ ինչ ընդդիմադիր, ինչ ընդդիմություն, ինչ երիակ, ես ինքս չեմ հասկանում, ես իմ համար անհասկանալին նաև ոչ միայն Գագիկ Զարուկյանն է, Լևոն Դերբեդրոսյանը, որտեղ իրեն ևս շատ մոտիկից ճանաչելով, իմ համար անհասկանալի, որ Լևոն Դերբեդրոսյանը մարդի մեկի արյան մեջ ցերկերը թաթախած մարդկանց հետ կարողացավ ինչ-որ սիլիբիլյան, դրանում հենց սիլիբիլի է, ուրիշ ոչ մի բան, ինչ այդպես երկխոսություն չինեմ, ես չեմ հասկանում, հա, այդպես։ Գագիկ Զարուկյանի անմիջական շրջապատի, Տիկնազորի և մնացածը բոլորը մարդի մեկի արյան մեջ իրենք իրենց ցերկը թաթախել են, հա, իրենք զենքեր և համասկեստ են ստացել, դրա մասին դա լուսանկարահանված ուրեմն նյութ, բոլոր այդ մարդկանց անունները մարդի մեկի հանձնաժողովը մեկ-մեկ ասել է, և իմ համար անհասկանալի է Լևոն Դերբեդրոսյանը ինչպես է նայում իր աչքերին, և ինքը նայում Լևոն Դերբեդրոսյանի աչքերին այդ անդիպումների ժամանակ, որ միադալ ընդդիմադիր են խաղում, ուստի այս ամբողջը անհեթեթության բան է, այսպես ասած ցուցադրում, դա գալիս է դրանից, որ Հայաստանում չի գա քաղաքական թաշտ, քաղաքականության վստահող մարդիկ չի գան, և թաշտը դրա համար չի ծավալվում, միա դեք պարգավաճ Հայաստանի մարդկանց նաև էլ է ինչքան կարիերիստ, հա, այսպես որևէ քաղաքարին չտավանող մարդկա հավաքվել, միա դեք կոնգլոմերատ անհասկանալի համար, հա, այսքան։